Ավելի լավ է, որ երեխաները իմ մոտ լինեն, ես չեմ կարող Ղարաբաղում մնամ կամ ինչ-որ մեկի հետ ապրեմ։ Իրանք չեն ընդունում այն փաստը, որ ես Երևանում եմ ուզում ապրեմ։ Քինքը ջահել է։ Մենք իրավունք չունենք իրան նկատմամբ։ Ստիպիկ ասիկ պարտադիր պետք է մեզ մոտ մնաս։ Իր հաճույքների հետևից է միգուցե նա եկել Երևան։ Ազմատություն չունեք, տեղ չունեք, դրա համար ես ոչ գամ Ղարաբաղ։ Հայաստանից դուրս գալ երեխեքիս հետ միասին։ Բոլորից հեռու, Հայաստանից հեռու։ Չի կարելի, Բալիկ ջան, միակ մտածիկո պատասխանի համար։ Զգուշ անդունդը չընգրնես։ Սիրում եմ հեռվից, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Բաց թողնված թողարկումները դիտեք այստեղ, եթե դեռ բաժանորդագրված չեք ալիքին, ապա սեղմեք այս կոճակը։